Ինչ հիմքերով եք բողոքը ներկայացրել, ո՞րն է, հա, այդ մեխը գործին։ Ուրեմն պետք է ասեմ, որ ընդհանրապես հաճախ որ բողոքները բերում ենք, մի կետով, երկու կետով ինչ որ խնդիրներ ենք տեսնում։ Ուրեմն այս դատավճիռը, որը որ կայացվել է, ոտից գլուխ ապօրինություն է, եւ այդ խնդիրները այնպիսի խնդիրներ են, որ նույնիսկ առանց ապացույցների գնահատման պետք էր արդարացում տեղի ունենար եւ վերաքննիչ դատարանն էլ այլ հնար չունի օրենքի իմաստով, քան բեկանելու դատական ակտը։ Իհարկե մենք հասկանում ենք այս գործով ինչ է տեղի ունենում եւ իրավական գործընթացները կարող է հանկարծ այն հունով չեթան, ոնց որ պետք են, բայց օրինակ ընդդատության կանոնի խախտումը, որ դատարանը Գյումրի Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանի ենթակա գործը քննել է Երևան քաղաքում։ Սա տեխնիկական եք համարում։ Սա բացարձակ տեխնիկական չի, այնքան տեխնիկական չի, որ քրեական դատավարության օրենսգրքում մի քանի հիմք կա, որոնց դեպքում պարտադիր բեկանման ենթակա է, օրենքում, որ օրինակ եթե մնացածը գնահատման ենթակա են, սա գնահատման չի, այս փաստը կա, վերաքննիչը պարտավոր է բեկանի, այսինքն այդ աստիճանի կարևորություն ունի։ Վերաքննիչի կազմի մասով ինչ կարծիք ունեք։ Կազմի մասով Մասից Մելքոնյանը չի։ Եկեք այս պահին մենք դրա մասին կազմի մասով բան չասենք, որովհետև հաջորդ նիստերին մենք կոնկրետ կունենանք ասելիքներ եւ դուք կլսեք։ Դատախազությունը եւս բողոքարկել է, թե չէ։ Բողոքարկել է։ Ինչ է ուզում դատախազությունը։ Ասում են, որ 2 տարին քիչ է, 2.5 տարի է պետք։ Այստեղ ձեզ ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ օրենքը ասում է, այս հիմքով կարող է բեկանվել դատական ակտը, եթե ակնհայտ անարդար է։ Այսինքն 2 տարի թե 2.6, այսինքն 2 տարի 6 ամիս դատախազության կարծիքով 2 տարին ակտային անարդար է, ակնհայտ, եւ պետք է 2 տարի 6 ամիս լինի։ Ակնհայտ է, չէ, որ այստեղ աբսուրդ է, իրավաբանություն գոյություն չուներ։ Թեև ասում եք դատարանի Տեղյակ կազմի ենք, ասում են մասին ծանուցում չենք խոսենք, բայց չենք կարող չնկատել, որ կազմի դատավորներից մեկը Վաչե Մարգարյանն է, որը նախկինում հայտնի է, հայտնի գործերով կալանքի որոշմամբ։ Այ իր մասով դուք այս պահին ինչ Բացարձակ Ես որ ասացի եւ տեղեկություններ կան, որ նա ցանկանում է դառնալ դատարանի նախագահ։ Եթե չեմ սխալվում, արդեն դարձել է։ Դարձել է։ Հա, սա առաջինն է։ Ես որ ասում կազմի մասին չխոսենք, ասածս նրանում է, որ ոչ թե ընդհանրապես չխոսենք, կազմի մասին պարտադիր խոսելու ենք եւ դատավարական ընթացակարգով ենք խոսելու, ուղղակի այս պահին նպատակարար չեմ գտնում ավելին ասելու, կոնկրետ մարտավարական մենք քայլեր ունենք եւ կոնկրետ դատական նիստը սկսելուց հետո այդ մասով մեր իրավական դիրքորոշումը կասենք։ Սրբազանը երբ է տեղափոխվելու բժշկական։ Նախնական տեղեկությունները վաղը։ Վաղը վիրահատություն կանեն, թե Դե հետազոտություն։ բժշկական մասը, թե բժիշկները ոնց կորոշեն, դա արդեն Վաղը տեղափոխում է կանոց։ Այո։ Պարոն Սարգսյան, դուք որ ասում եք ընդդատություն նկատի առաջի ատյանից սկսած, ճիշտ է։ Հա, դատարանը յուրաքանչյուր ոք իրավունք ունի, որ իր գործը քննի այն դատարանը, որը օրենքով Հիմա ձեր հարցին կներեք պատասխանեմ այդ խախտումների մասով մի հատ էլ կարևոր բան ասեմ։ Ուրեմն դատական ակտը կայացվել է այնպիսի ապացույցների հիման վրա, որոնք դատարանում չեն հետազոտվել։ Սա ես ձեզ ասում եմ այն ամենաակնհայտ, ակնառու արձակող բաները։ Այսինքն եթե ապացույց կա, որ դատարանում չի հետազոտվել, դրա հիման վրա դատական ակտ ցանկացած տեսակի չի կարող կայացվել։ Հետևաբար վերաքննիչի համար սա եւս ակնհայտ եւ պարտադիր պայման է, որպեսզի բեկանի դատական ակտը Ինչ ուղղակի նոր նկատի ունեք, որ քննության։ ասում եք ապացույց չի Ես հիմա ուղղակի մարտավարական նորից չեմ ուզում ամբողջ ծավալը բացեմ, բայց նորից դատավճռում գրված են ապացույցներ, որոնց հիման վրա մեղավոր է ճանաչվել։ Այդ ապացույցներից ոմանք դատարանում չեն հետազոտվել։ Իսկ եթե Հատուկ դուք է հիշում արվել։ Չէ, անփութություն է, չգիտենալ է, շտապեցողություն է, որը որ իրենք ունեցել են, այսինքն իրենք խնդիր ունեին դատական ակտ կայացնելու, կայացրել են, օրինականությունը իրենց համար այդքան էլ կարևոր չէ եւ հույս ունեին, որ մենք չենք նկատի։ Անկեղծ ասած, մենք նկատել ենք, այդ մասին բողոքում նշել ենք եւ մեծ հարց է, թե ոնց են փորձելու դա շրջանցեն, որովհետեւ դրա շրջանցման հնարավորություն չկա, բացի ավելի մեծ ապօրինություն։ Պարոն Սարգսյան, Արմինե Մելիքսեթյանին այդ դատական նիստերի ընթացքում դուք բարձրաձայնում եք, հա, ոչ օրինական որոշումների մասին։ Դա հետ կապված ինչ-որ մարմնի դիմել եք նախարարությանը, չգիտեմ, հանձնաժողովի, որպեսզի կարգապահապանություն։ Մենք կոնկրետ վերաքննիչ բողոքն ենք ներկայացրել, սպասում ենք ընթացակարգային, տեսնենք, թե ոնց է լինելու, որովհետև մենք չենք կարծում, որ Արմինե Մելիքսեթյանով ավարտվելու է սա, որովհետև մենք տեսնում ենք, թե Սրբազանի հետ կապված եւ այս գործի հետ կապված ինչ է տեղի ունենում։ Հետևաբար այդ փաթեթը ընդհանուր առմամբ մենք ավելի խորությամբ ներկայացնենք, հավանաբար ավելի մեծ շրջանակով եւ ավելի մեծ ծավալով։ Եվ պարոն Սարգսյան, պահման պայմանների վերաբերյալ գիտեմ, որ երեք սրբազաններ մի գցում են շուկա, ինչպես է, նեղվածք չէ, չգիտեմ, ինչ խնդիրներ են։ Դե այդ առումով չեմ կարծում, որ նեղված կա։ Մարդկային առումով երևի թե ավելի լավ է, որ իրար հետ են, այսինքն կարծում եմ, որ իրենք շփման ավելի հիմնական գծեր ունեն եւ հնարավորություններ, այլ հարց է, թե ինչի են այդպես անում եւ դրանից հետո արածը ինչ կերպ են փորձում ապօրինի եղանակներով ի վնաս օգտագործել, այստեղ ա որ կա քննարկման առարկա, բայց հիմա այս պահին այս գործով դրա քննարկման կարիքը չկա։ Պարոն Սարգսյան, ինչքան կգնահատեք վերաքննիչի օբյեկտիվությունը հետագայում, ակնկալիքը ձեր ո՞րն է, հատկապես որ Վաչե Մարգարյանի մասին խոսեցիք։ Հիմա նորից պետք է կազմի մասով խոսել։ Շանսեր կան ձեր կարծիքով արդարացնել։ Ես կարծում եմ, որ այս գործով դատավորների վրա միանշանակ նույն ճնշումը լինելու է եւ կա, կամ եթե ճնշումը չկա էլ, իրենք արդեն գիտեն, թե ինչ է իրենցից ակնկալվում։ Սա առաջինը, որ կարծում եմ, որ այս խնդիրը կա։ Կազմում կա դատավորներ, որոնց մասով ես այս պահին դեռևս չեմ արտահայտվի, բայց նորից գրավոր առումով մենք մեր դիրքորոշումները կներկայացնենք եւ մենք չենք կարծում, որ թեկուզ կազմն էլ է պատահական ձևավորվել, ավելին մենք ուղղակի մեր հույսը ինչու՞մ է, մեր հույսը իրավաբանությունն է եւ այն փաստերը, որոնք որ այնքան ուժեղ են, որովհետեւ այն ինչ որ հրապարակային տեղի է ունենալու, դրա շրջանցման եղանակը ուղղակի չունի վերաքննիչը։ Եթե իրենք որոշելու են կրկին ակնհայտ ապօրինի դատական ակտ կայացնել, դրա դեմը ոչինչ չեն կարող անել, որովհետեւ որոշում կայացնողը իրենք են, կնիքն ու ստորագրությունը իրենք են դնում, այսինքն այստեղ չեն կարող այլ մեթոդ կիրառել, քան իրավական գործընթացները, բայց կա գործ, որտեղ դու ներկայացնում ես փաստեր, որոնք որ տարբեր իրավաբաններ կարող են տարբեր կերպ գնահատել, իսկ այս գործով մենք ներկայացնում ենք փաստեր, որ անհնար է այլ կերպ գնահատել, դրանք մաթեմատիկական ճշգրտություն են իրավաբանության մեջ։ Դրա մեջ մտնում է այն, որ մարդը ընդամենը տեսակետ է հայտնել, այսինքն գործողություններ իշխանության զավթման հետ կապված դատախազությունը ի վերջո առաջին ատյանում բերեց, ներկայացրեց դատարանում։ Եթե հիշում եք, ամբողջ դատաքննության ընթացքում առաջին ատյանում խնդրում, աղաչում էինք, ասում էինք, ընկերներ, կասեք այդ կոչը ի վերջո ո՞րն էր։ Մեզ ճառում էլ դրան անդրադարձան, խոստանում էին, ասում էին, հիմա չենք ասում, բայց բոլորիդ խոստանում ենք, որ մենք չենք խուսափում, հիմա էլ շեշտում ենք, որ չենք խուսափում, կտեսեք, որ կանդրադառնան։ Ճառերում, եզրափակիչ ելույթներում կանդրադառնան։ Տեսանք, որ չանդրադարձան։ Մենք ֆիքսեցինք, որ դու հիմա էլ չանդրադարձաք, այսինքն իրենք չգիտեն այդ կոչը որն է, բայց կոչի համար դատապարտում են անձին, այսինքն անձը պատմել է մի բան, որ տեղի է ունեցել նախկինում, այդ նախկինում իր արածը իրենք համարել են հանցագործություն չի, հիմա ինքը պատմում է, որ նախկինում ինչ որ բան արել, որը դուք համարել եք հանցագործություն չի, ասում են կոչը։ Սա նման աբսուրդ բան մենակ կարող այսօրվա իրավական այս իրավիճակներում լինի, որը որ Հայաստանում տեղի է ունենում։ Եվ բայց ընդդատությունը ինչու են փոխել ձեր կարծիքով, ինչ տարբերություն Շիրակի մարզում քննվեր գործը, թե Երևանում։ Իմ կարծիքով իրենք ակնհայտ կաշկանդված էին Շիրակի մարզում, հաշվի առնելով Սրբազանի մարդկային եւ բարոյական այդ հեղինակությունը, որը որ կար եւ Շիրակի մարզում, կարծում եմ իրենք դժվարություններ ավելի կունենային դատավորների մասով, բնակչության մասով, այստեղ իրենք փորձեցին ավելի հեռու մի տեղ իրենց նախընտրած դատավորի միջոցով, կամ գուցե հատուկ գիտեին Արմինե Մելիքսեթյանի հետ ինչպես աշխատեն։ Էդգար Մանասյանը Ոնց որ թե Արմավիրից, եթե չեմ սխալվում։ Միանշանակ ոչ թե հնարավոր է, պարտադիր է, այսինքն դու պետք է բեկանվի այդ հիմքով գործ ուղարկվի Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարան զրոյից նոր Դուք այդպես եք ուզում։ Կարգն է դա։ Մենք ուզենք թե չուզենք, այդպես։ Չէ, ՔԿ-ն սկզբունքային չէ։ Եթե իրենք օրենքով գործեն, այդպես պետք է լինի, որովհետև ի սկզբանե այդպես պետք է լիներ։ Խախտումը թույլ Հիմա դուք ուզում եք, որ կներեք, դուք ուզում եք, որ վերաքննիչը բեկանի առաջին ատյանի որոշումը եւ գործ ուղարկի Շիրակի մարզի դատարան։ Բազմաթիվ հանգամանքներ են բարձրացել։ Խախտումները դատավարական, ապօրինությունները, որոնք որ բոլոր արդարացման հիմք են, մենք բարձրացել ենք ապացույցների անթույլատրելիության հարց, որ բոլոր ապացույցները անխտիր անթույլատրելի են, որ ապացույցներ ընդհանրապես գոյություն չունեն, որ Միքայել Սրբազանը ընդհանրապես հանցանք չի կատարել։ Այսինքն այդ ամեն ինչը մանրակրկիտ 103 թերթից բաղկացած բողոք է, որի մեջ մանրամասն այդ ամեն ինչը շարադրած է։ Հիմա դրանք պետք է այստեղ քննության առարկա դառնան։ Իսկ հնարավոր համարում եք, որ հաջորդի Եթե այստեղ բեկանեց, պարտադիր է, եթե չբեկանեց այդ հիմքով, նորից իրենք կշարունակեն իրենց Դե էս մենք նույնն է, որ ասենք դատարանը ինչ է անելու, հիմա մենք չգիտենք ինչ կանեն։ Հույս ունենք, որ այս խախտումը իրենք չեն կարող պաշտպանել, որովհետև դա հնարավորություն իրավական չկա։ Եթե օրինակի համար մարդը մի բան արել է, ասում է քո գործողությունը այս հանցանքն է կամ այն հանցանքն է գնահատում են, այստեղ գնահատման բան չկա։ Սա մաթեմատիկա է իրավաբանության մեջ։